շարունակում է կույր աշխատ հեռուստասերիալը։ Այն որ Արմինան ասաց, որ Կարենի հետ կարևոր խոսալու բան ունի, երևի թե մեծ հավանականությամբ խոսքը վերաբերվում է հղիությանը, բայց դա չի նշանակում, որ այդ երեխան հենց Կարենին է։ Դե այդ ժամանակ քչուցված զարգացումներ կլինեն, որը առայժմ զգուշակելը դժվար է։ Այն որ Եվան այն օրի է հասել, որ արդեն հոգիների ձայններն է լսում և նույնիսկ փորձեց ինքնասպանություն գործել, դա իրականում այնպես է ստացվում, որ դա բեմականացում է, և իրեն այդպես է պահում, որ Արամը իր կողքը մնա։ Բայց դե պարզ է, որ դժվար թե Եվան կարողանա երկար այդպես խաղալ, և ամենայն հավանականությամբ այդ իրավիճակը կշարունակվի մինչև Էլենի վերադառնալը։ Այն որ Ռոզան չի կարողանում Կարենի հետ միասին լինել, կարծես թե դրա պատճառը Ավետի աղջիկը լինելն է։ Երևի թե Ռոզան համարում էր, որ Կարենից պետք է հեռու մնա հանուն Մաշի, քանի որ Մաշը անտարբեր չի կարող այն նկատմամբ, բայց այժմ զարգացումները այլ ձև ընթացան, այնպես ստացվեց, որ Ռոզայի Կարենից հեռու մնալու հանգամանքը չնպաստեց նրանց միավորմանը։ Քրիստիի մոր բանտից դուրս գալը մեծ հավանականությամբ խառնաշփոթ կմտցնի Քրիստի և Գևորգի կյանքի մեջ, իսկ ով է լինելու Անուշի կերպարի դերակատարը դեռևս պարզ չէ։